Երբ Հայաստանում զարգացան սոցիալական ցանցերը, միմյանց հետ հաղորդակցվելու համար մարդիկ սկսեցին օգտագործել լատիներեն տառերը հայերեն բառեր գրելու համար։ Ի հայտ եկավ նոր տերմին՝ լատինատար հայերեն։ Ասում է մասնագիտությամբ պատմաբան Էդուարդ Շահավերդյանը, ով այս երևույթի մեջ հայոց լեզուն կորցնելու վտանգ է տեսնում։ Արդեն սա ցանցանք է հայ մարդի կողմից։ Ընդամենը քայլ առ քայլ մենք կկորցնենք դրանով։ Դա խոչընդոտի մեր հարատևմանը։ Այնքան ազգեր կան, որ չպապոնեցին ես լեզունը, որ արևի տակ տեղ չունեն, շումերները, ակադները։ Ալավերդիում կատարած հարցախույզի արդյունքում պարզվեց, որ լատինատար հայերենը առավել տարածված է օդնոկլասնիկի սոցցանցում, իսկ Facebook-ի օգտատերերը ավելի շատ են օգտագործում հայերենը։ Նրանց կարծիքով լատինատար գրելու հիմնական պատճառներից մեկը հեռախոսներում հայերեն տարաշարերի բացակայությունն է։ Նամակներ, ստատուսներ գրելիս հիմնականում գրում եմ լատինատար հայերենով, որովհետև երբ հայերեն գրում ես, զարմանում են։ Հիմնականում լատինատար հայերենով, որովհետև նախ շատ հեշտ է, հիմնականում ստեղնաշարի վրա գրված է տենց, ու կան հեռախոսներ, որ հայերեն չես կարում հայերենը կարդաս, ու չեմ կարա հաղորդակցվեմ հայերեն տառերով, բայց օգտվում եմ, գրում եմ շատ ժամանակ ստատուսներ ու խոսքեր հայերենով։ Ես օգտվում եմ եւ հայատար տառերից եւ անգլերեն տառերից, գրում եմ եւ հայերեն եւ անգլերեն, բայց անգլերեն գրելու ժամանակ գրում եմ հայերեն բառերով։ Անգլերենի ուսուցչուհի Լիան Նահանյանն ասում է, որ անցյալ տարիների համեմատ հիմա երրորդ դասարանցիները ավելի արագ են սովորում անգլերեն լեզուն։ Արդեն գիտեն շատեր իրենց անունները գրել, քանի որ օգտվում են որոշ ցանցերից, ավելի արագ են կարդում, ավելի արագ են վանք կազմում։ Եթե առաջ մտավախություն կար երեխաների մոտ այդ տառերը միմյանց միացնել որպես օտար լեզու, հիմա ավելի հեշտ են միացնում, դա դրական ազդեցություն կարելի է համարել։ Հայոց լեզվի և գրականության ուսուցչուհի Վարդուհի Իմանուկյանը վերջին տարիներին սխալների աճ է նկատել։ Նրա կարծիքով ժամանակի ընթացքում լատինատար հայերեն օգտագործող լավ սովորող երեխաները կթերանան, իսկ վատ սովորողները իրենց իմացածն էլ կմոռանան։ Սխալների ավելացումը կա, որովհետև տարբեր լեզուներում և կոնկրետ հայոց լեզվի հնչյունական համակարգում բավականին տարբերություններ կան։ Նմանություններ էլ կան իհարկե, բայց տարբերությունները շատ են, դրա համար այդ սխալների հետ կապված ավելի շատ բանավոր խոսքում նաև սայթակումներ են լինում։ Վարդուհի Մանուկյանն ասում է, որ յուրաքանչյուրից պարտքն է գրել հայատար հայերենով, խոսել հայերեն, լինի դա համացանցում, թե առօրյա կյանքում, և եթե մենք ջանք չենք խնայել համակարգչով անգլերեն գրել սովորելու համար, ուրեմն հայերենի հարցում առավել պատվախնդիր պետք է լինենք։ Վահե Աղամյան, Գևորգ Քոչինյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։